עצמי סק כחצירו יסק חנט מיצ'ן הפר וורטך כקורי נקן דהנון כאן כיפה יקרה פרקוציין נורצ'ן הפר וורר עצתי לוב כגתנס סק արդեն կարևոր չի, ես եկել էի անկեղծ քեզ օգնել, բայց դու դրան արժանի չես։ Միրապես սպասի, դու մամայիս ճանաչել ես։ Ես չէ, չեմ ճանաչել։ Այսինքն ինչ եմ խոսում, ոնց կարար իմ մաման քո նմանին ճանաչեր։ Ճիշտ է, ես ծանոթ չեմ եղել, ես նոր եմ ծանոթացել իր հետ։ Ինչ ես խոսում, ես իմ մաման մահացել ապուշի մեկը։ Մահանալ բառը մի քիչ զգույշ օգտագործի։ Չի հասկացա։ Որը կգա կհասկանաս։ Դու գիժ ես, դու մտածում ես ինչ ես խոսում։ Ես գիտեմ ես ինչ եմ խոսում, կարա շատ բան իմանայիր, որ քեզ խելոք պահեիր, մի օր առածներիդ համար ներողություն ես ինձնից խնդրելու։ Ավելի լավա մեռնեմ։ Ես ինչա կատարում ստեղ, ներս ածի։ Դու էլ ներս ածի, արա։ Արի, արի, արի! Ես ինչ է ճակատատ, վիճակատ, դու գնդրան գարաշտան! Դերը, բարե հանգիս բնալը! Պապա, իրան հանգիս թողեք, մատով չկպնեք! Այդ քո գործը չի! Երիկ գնա ստեղից! Նիկա ես կոմարի! Եթե դուք հիմա տանեք ստեղից, ուրեմն պտի սպանեք, եթե չսպանեք… Գուգո! Ես բարգինգցի գարաժը! Պապա, ես քեզ ինչ ասեցի, ինքը հիմա ստեղից գնում է, Երիկ գնա! Ես ձեզնից չեմ վախենում, եթե փող ունեք, գիտեք աշխարի տերն եք, հա? Ինչ ես քեզ սուտի հերոսի տեղ դրել? Դու մի խառնովի։ Քեզ խնդրում եմ, գնա։ Թող գնա։ Անցի տուն։ Քո հետ տանը կխոսեմ։ Լեո, ես ոչ մի տեղ չեմ գնալու, ինձ էլ սահմանեն կբռնեն, դու չես հասկանում։ Չեն բռնիլու ինձ, Արման ընդեղ արդեն ինչ որ պետքա դասավորելու, դու ընդեղ խնդիր չես ունենա։ Շատ հեշտ ես ասում։ Արմանը սահմանին ծանոթներ ունի Լուիզ, ու ոնց հասկացել ես, ինքը լուրջ տղա է, քեզ կօգնի սահմանը անցնել, բայց ուրիշ տարբերակ էլ կա, կարող է շատ հանգիստ քո նոր անձնագրով էլ անցնես։ Լուիզ, ուզում եմ վերջապես հասկանաս, որ ես ճիշտ որոշում եմ այս պահին։ Հիշի քո սխալների պատճառով ինչքան պատմությունների մեջ ես ընկել։ Վախենում եմ, որ մնաս տեղ, էլ ինչ-որ բաներ ես բերելու գլխիդ, չեմ ուզում, պետք չի, հիմա դրան ժամանակը չի։ Իսկ դու մոռանում ես, որ ես մարդ եմ սպանել, ու չեմ կարող իմ ամենքայելի համար նույն կերպ հաշվետ լինել, ոնց որ առաջ։ Այդ հոգե վիճակում չեմ կներես։ Դրա համար եմ ասում, լավ կլինի երկրից գնաց, որ պատահաբար Սմբատին կամ Նիկային փողոցում չհանդիպես։ Ես չեմ ուզում գնամ, Լեո։ Լավ, դու եթե չես ուզում, հո չեմ բռնանալու, մնա։ Մնա, թող ստեղ քեզ ձերբակալեն։ Լուիզ, ինչ ես մտածում, Սմբատը կրկնակի փորձաքննություն ա պահանջել, որ ինչ անի, որ պարզի, որ դու ողջ ես, որ երջանկությունից բարձանա վերև իջնի ներքև, կա ձեռդ բռնի տանի տուն, ասի դե երեխուդ հետ երջանի կապրի, չես հասկանում, որ ինքես քայլին է գնացել, որ համոզվի, եթե դու ողջ ես մնացել, գործը ավարտին հասցնի, կամ տանի բանտերում մինչև կյանքիդ վերջը փակել տա, կյանքը դժողքի վերածի, դու մոռացել ես հեռուստացույցով ինչ ելույթներ էր ունենում։ Չեմ մոռացել, բայց դա փրկություն չի։ Լուիզ, Նիկայի համար ես ուզում մնաստեղ։
Լուիզ հասկանում է, որ քո մոտ մայրական սերը շատ ուժեղ է։ Բայց սենց դու քեզ կործանելու ես։ Իմ համար մեկ է։ Իմ համար մեկ չի։ Հետո այդ լակոտը, որ տենց դոշ ես տալիս դրա համար։ Քեզ ինչ։ Ոնց է քեզ ինչ։ Ոնց է քեզ ինչ։ Այդ լակոտ ինչ էր եկել մեր տուն։ Ինչ էիք խոսում։ Քո ինչ գործ։ Նիկա, ինձ ճիշտն ասա։ Սիրում ես դրան։ Ինչ ես խոսում։ Դրան ոնց կարամ ես սիրեմ։ Ինձ կյանքով սենց չէին վիրավորել։ Յա։ Ես ինչ լավա, որ հիշեցիր արժանապատվություն ունես։ Ինչ լավա։ Բա ինչ ես կեզ նենց պահում, որ ես արդեն չգիտեմ էլ ինչ մտածեմ քո մասին։ Դու ընդհանրապես տեսել ես վիճակդ։ Կեզ լրիվ կորցրել ես դու։ Ես ուր իր գիշերը։ Ասեմ, պապ ջան, գնացել էի ձեդոյիս գերեզմա շնորհակալություն հայտնելու։ Իմանա, այսքան փողը ինձ ակտակելու ժամանակին գոնե մի բաժակ ջուր կտայ կխմեր։ Այդ օծը կեզ թույնել ճամփել է, հա։ Ուհ։ Ու գիտես ինչն է զարմանալու, պապ։ Որ դու ինձ ոչ մի բան չես ասել, թե վախենում էիր քեզ փող չէի տա։ Նիկա ջան, բալես, մենք մի ընտանիք ենք, այդ սա ֆիկտիվ բաներ է, այդ փողը բոլորինս է։ Չէ, պապա, ես դու ու մաման էինք մի ընտանիք, ու այդ փողերը մեր ընտանիքի համար էր, իսկ հիմա իմ ու քոնն են, այլ ոչ թե Սոնայի համար, Սոնան մեր տանը ոչ տեղ ունի, ոչ էլ փող, հասկացա՞ր։ Նիկա ջան, ես քեզ հարազատ մորպես սիրում եմ։ Ինչ ասում, ոնց որ մամայիս էիր սիրում, ատենց էլ ինձ ես սիրում։ Տեսար, տեսար Նիկան ինձ ատում է։ Ես էդ զառայն սպանելու եմ, ես իմ ինչ ասել երեխուս, ոնց ասել։ Սմբատ, բա որ Նիկան փող չտա քեզ։ Դու էլ ոչ ասիր։ Նիկայից ամեն ինչ սպասել է։ Տեսար ոնց ինձ կոպտեց։ Դե լավ ջղայնացած էր, մի բան էլ ասեց։ Սրտիդ մոտ մի ընդունի, ես հետը կխոսեմ։ Դու ավելի լավ գնա օֆիս։ Ես ընթացքում ինչքան քիչ աչքի ներևաս, այնքան լավ կլինի մեր համար։ Լուիզ, հիմա ամենաշատը ես չեմ ուզում, որ երկրից գնաս։ Բայց հիմա գերադասում եմ ինձնից հեռու լինես, բայց իմանամ, որ ապահով ես։ Արմանը արդեն պատրաստվում է, նենց որ լավ կլինի դու էլ հավաքվես։ Այդ չնայած քոնը մի հատ ճամպրուկ էլ հավաքացա։ Ամբողջ կյանքս փոխեցի այդ մի ճամպրուկի հետ։ Չէ, ուղղակի ամբողջ կյանքում հավատացիր ու վստահեցիր մի մարդու, ում չպետք է վստահիր։ Լավ պետք է շարժվել, որտև այդ փորձաքննությունը, եթե բացահայտեց ամեն ինչ, նշանակում է Մարգարյանը մի անգամից կարճացած գործին ընթաց կտալու։ Ռոզի սկիլը հայտարարելու, իսկ այդ ժամանակ սահման անցնելը արդեն դժվար կլինի։ Եթե իհարկե արդեն ընթացք չեն տվել գործին, մինչև փորձաքննության արդյունքը լինի, Էրիկը հաստատ արդեն ոստիկանությունում ամեն ինչ պատմած կլինի։ Չէ, տղերքի հետ խոսացի, ասեցին Մարգարյանի մոտ քո գործով մենակ Սմբատն մտել։ Փաստորեն այս աշխարհում դեռ ազնիվ մարդիկ գոյություն ունեն։ Հա, փաստորեն կան, ու ստացվում է այդ տղեն Նիկային իրոք սիրում է, որովհետև անկեղծ սիրող մարդը կարա տենց քայլի գնար, չմատներ քեզ։ Ես Նիկայի ապագայի հետ կապված լրիվ ուրիշ պլաններ ունեմ, ճիշտ ասած։ Լուիզ, ինչ էլ պլանավորես,
Գոնե մի քիչ է երախու կյանքում սիրո համար տեղ կթողես, որ իր ամոր անցած սխալ ճանապարով ինքն էլ չգնա։ Ես Սմբատի հետ սիրելով եմ ամուսնացել Լեո։ Լսի, կարաս իմ ներկայությամբ քո Սմբատի հանդեպ ունեցած սիրո մասին չխոսաս։ Տեսանք ինչի բերեց այդ սերը, ու ոնց կարեր դու այդ անասունին սիրեիր։ Դու միչև մը չես կարողանում հասկանաս, որ ես ամեն ինչի հետևում Սմբատ կոչված տակ կանգնած։ Ես հաստատ ամենաառաջինն եմ ուզում պարզեմ, թե Սմբատը ինչի տենց վարվեց։ Ու արդյոք իրանք ուրախացնի են փաստը, որ ես ողջ եմ, թե հակառակը։ Բայց այն, որ ես Սմբատի հետ սիրելով եմ ամուսնացել, դա փաստ է։ Էլի քոնն է շարունակում, հա՞։ Դե հիմա ուշադիր լսի, ինչ եմ ասում քեզ։ Դու երբեք Սմբատին չես սիրել։ Քո համար քո ընտանիքի անունն ու արժանապատվությունը ավելի բարձր է դասվել, քան քո անձնական երջանկությունը։ Դու անընդհատ գլուխդ գործիդ մեջ ես մտցրել, կարիերայդ հետևից ես ընկել, երեխուդ հետևից ես ընկել, ինչ հա թե այդ քո չսիրել, ասից անընդհատ երեսի չխփի։ Ու հիմա, երբ որ քո կյանքն ու փրկությունը մազից է կախված, դու էլի Նիկայի մասին ես մտածում։ Չես հասկանում, որ եթե դու կործանվեցիր, այդ երեխեն էլ է կործանվելու։ Ու միշտ այդ մարդն ես եղել դու։ Սխալվում ես դու, Լեո։ Չէ, Լուիս, չեմ սխալվում։ Ու կյանքում գոնե մի անգամ անկեղծություն ունեցի ու խոստովանի։ Խոստովանի ինչ ես զգում ու ինչ ես ուզում ես կյանքից։ Ասամ ինչ եմ ուզում։ Ուզում եմ, որ ինձ չկառավարեն, որ չասեն, թե ես ոնց ապրեմ, ինչ զգամ, ում սիրեմ կամ ում ատեմ։ Ես ազատություն եմ ուզում, Լեո։ Գիտես, ես էլ եմ ես կյանքում շատ բան ուզում։ Դու երբևէ մտածել ես ինչի համար եմ ես քեզ օգնում։ Ինչի եմ կուլորեն ամեն ինչ անում քո համար։ Ինչի եմ իմ ու ընկերներիս կյանքը վտանգի տակ դնում, ինչա թե քեզ օգնեմ։ Այդ հարցը քեզ տվել ես, ինչի։ Ինչքան ես գիտեմ, որովհետև մենք լավ ընկերներ ենք։ Ընկերներ։ Գիտես, ես էլ չեմ ուզում ընկերդ լինեմ։ Այստեղ ես հասի արդեն, հերիք ա։ Ես էլ չեմ ուզում քո անձնական օգտագործման սուպերմենը լինեմ, որ երբ որ քեզ պետք լինի, այդ ժամանակ գաս իմ օգնությանը դիմես։ Այդ ինձ ձեր չի տալիս, վերջ։ Էլիսով ես տալիս արած այդ լավությունը, հա՞։ Լսի, արդեն իմ համար մեկ ա, հասկացի ոնց ուզում ես, բայց նաև հասկացի մի բան, որ ես կյանքում հենց ինձ ոչ մի բան չի արվում։ Ու եթե մարդը ինչ-որ լավություն ա անում, ինքը սպասում ա, որ դրա դիմաց իրամ դի պատասխան տան։ Ու գիտես ինչ, ես էլ եմ ուզում, Լուիզ, ես էլ եմ պատասխանի սպասում։ Գիտես ինչ, Լեո, ես չեմ հիշում, որ երբևէ քեզ խնդրած լինեմ, որ ինձ օգնես։ Հասանք տեղ, ես էլ շնորհակալություններ, հա՞։ Այդ հասա չնեց եկել, ում ինչ ես ասում, ումից ինչ ես սպասում։ Վերջ, այս թեման փակվեց, իմ համար ամեն ինչ պարզ ա, ամեն ինչ հասկացա։ Հիմա դու պատրաստի, որովհետև պիտի գնանք սահման։ Ու այս անգամ հանկարծ մտկովդ չանցնի որոշում կայացնես, որ դու չես ուզում երկիրը լքես, որովհետև այս անգամ անելու ես նենց, ոնց որ ես եմ քեզ ասում։ Կլինի սրանից հետո դու ինձ չհրամայես, քեզ էլ զոհի տեղ մի դիր, հա։ Հոգնել ես քո սուպերմենի դերից, շատ լավ, ես հենց հիմա կգնամ քո տնից։ Է գնա, ով ա ձեռդ բռնել։ Ու կգնա։ Գնա։ Ինչ կասես, պարոն Փորձագետ։ Կասեմ, որ վթարի ժամանակ միայն մատանին է զոհի մոտ եղել։ Դա ինչից ես ենթադրում։ Լուծույթի գույնից։ Ոսկու օքսիդը առաջանում է հիդրոքսիդից, որը անկայուն է 220-ից բարձր ջերմաստիճանում տաքացնելիս։ Արդյունքում աուրում OH3 միացություն։ Մարդավարի լեզվով ասած, մատանին կրակից վախեցել է, վզնոցը ոչ։ Հա, նման մի բան։
Հիշի, ոչ մեկ չպետք է իմանա, որ Լուիզա Նավոյանի գործով կրկնակի փորձականությունը դու ես անցկացնում, նույնիսկ կինդ։ Չնայած դու ինչ ունես, ոչինչ, մեծ բան չես կորցրել, կունենաս։ Պատասխանը փոստով չուղարկես ինձ, զանգարես բաժին, ես կգամ կտանեմ, պարզա։ Պարզա։ Ու արագացրու ես փորձականությունը, դա շատ կարևոր է։ Կաշխատենք։ Ե՞, քեր ես ուր։ Գերողի ծոցը։ Ես քո հետ լուրջ եմ խոսում։ Ինքը էլ ստեղ չի ապրում։ Պապ, դու երևի չես ուզում, չէ՞, պրոբլեմներ ունենաս իմ հետ։ Դու իմ բարությունը մի չարաշայի։ Ու ասա ինչ ես հեռախոսդ վերցրել։ Ես ինչ կուզեմ կանեմ սրանից հետո, եղավ։ Ու դու հաստատ չես ուզում իմ հետ պրոբլեմներ ունենաս։ Եթե ինքը տնից գնա, ես էլ կգնամ։ Ես ստեղ չեմ ապրի։ Չէ, քեր։ Քեր, խնդրում եմ, ինձ մենակ մի թող, հա։ Մեր շնորհք։ Անշնորհակալ հարուստն է, մեռավ զանգելով։ Պատասխանի։ Մի հատ է կոֆե չդնեմ, խմես։ Կարող ջոգելես ծիուշդ եմ։ Դրանուն էլ մոտս չտաս, եթե չես ուզում իրանման դուրը դրսի կողմից փակես։ Սրան էլ մանրից ցրի, եսի մեզ մի օր վառելու է, նեխացի մեկն է։ Ինքը գոնե քոուցուշի հետ համեմատ մի հատ լավ կողմ ունի, հարուստը։ Նենց չի, որ մենք հարուստ չենք, ես էլ իմ փողերը գործի մեջ եմ դրել։ Վիանիկա, ես պապատ արդեն թողումա հեռախոսից օգտվես։ Ես սրանից հետո անելու եմ այն, ինչ ուզում եմ, ու ոչ մեկ ինձ ոչ մի բան չի կարա ասի։ Ազատություն Ջորջ Ռաբրանսոնին։ Լավ, հայ, շեշ մի խոսա, հիշում ես այն առաքիչին։ Նյուտոնի օրենքը չի, որ չհիշեմ, ինչ ես հարցնում։ Կարելի է առաքիչներ եկել մերտում, նենց բան ասել մտքիցս դուրս չի եկել։ Մահանալ բառը մամայի դեպքում մի քիչ զգուշ օգտագործի, պատկերացնում ես ինչ ասել։ Լսի, ինչ ես մտածում, խի ասեց։ Չի մանամ, գնա իրան հարցրու։ Դրա համար էլ քեզ եմ զանգի, ուզում եմ գնամ իրա գործի տեղ հարցնեմ, ինչի տենց ասեց։ Կգաս, չէ, հետս մենակ չեմ ուզում գնամ։ Փիա, ես արդեն պարետային ժամ էլ չկա։ Հոբա, ես արդեն սեփական հարուստ եմ, չգիտես, ինչ ուզեմ կանեմ։ Չէ, Նիկա, չեմ գա։ Այդ ապուշը դիտավորյալա տենց արե, որ քո վրա տպավորություն թողի։ Գժիպես քեզ ասիրում, ուղակի չգիտի իրան ոնց պահի։ Ու շոստրիա, զգուշեղի իրանից։ Գուգոյինք ծեցեցին, մի հատ ոստիկանություն էլ չգնաց։ Ասում եմ, չէ, ուզում ակո վրա տպավորություն թողնի։ Չնայած եթե սիրում ես, կարամ գնաք տեսնես։ Եսի դու հիմար ես։ Հա լավ, չասացի, որ վիրավոր ես։ Ես դու ավելի լավ է իր ասասները մտքիցդ հանես ու նստես պարապես քննությունների համար։ Լավ, հաջող, հա։ Ես ոցրեցես։ Է, գիտես, որ քաղաքավարի մարդիկ առանց թույլտվության ուրիշին ենջասենյակ չեն մտնում։ Այդ հատուկ ես անում, որ ջղայնանամ։ Մնացել էր համոյի մոտ խոսքս գետնովը տայր, մեղքս եկար, թե չէ համոյին ես տնից ոտները առաջ դուրս կհանեի։ Ինքը մամայի քերին է։ Չէ, հա, այդ լավ շրջապատ ես գտել քեզ համար, համոն, կարան, զարան, են լակոտը։ Շարունակի, Սոնան։ Այդ իմացել ես, որ պապը փողերը քեզ ա կտակել, լեզուդ 100 մետր ես դարձրել։ Ասերը, հարգանքը, ընտանիքի գաղափարը, այդ մի օրում չի կորում։ Լավ էլ համոզում ես, գիտես, ստեղ ինչ ընտանիք կա կասես։ Ցավը տանը, Միկա, ես քեզ սիրում եմ, որ տուն չէ երեկեքի չէր մնում ինֆակտ խփեր ինձ, աստված չանի հետդ մի բան պատահի, ես ինքս ինձ կխփեմ։ Ինչի հենց Սոնան, պապ։ Դե, Ալես, սրտին չես հրամայի։ Ու գիտես ամենացավոտը որն է, որ ինքը իմ մամայի ամենամոտիկ ընկերուհին է, որ իր մայրից հետո չգիտես ոնց հայտնվել է քո կողքին։
ու զարմանալ է, որ ոչ դու ես զարմանում, ոչ էլ ինքը։ Նիկա, մերդ ինձ դավաճանել է։ Իսկ Սոնային, Սոնային դավաճանել էր։ Սոնային մի խառնես պատմությունը, կտենաս ինքը Լուիզից լավ մայր է լինելու քեզ համար, այդ տուն կգա հեսա, ու դու կտենաս, որ էլ մոր պակաս չես զգա։ Ես արդեն հոր կարիք ունեմ, ու գիտես ինձ ինչ է տվում, որ դու կյանքում մամային չես սիրել, ինձ մենակ մի բան ասա, դու մամային միշտ ես դավաճանել։ Դու արդեն չափն անցար։ Պապա, գիտես ինչ, ես արդեն համոզված եմ, որ ձեր սիրավեպը մամայի մահից առաջ ա սկսել, ու քիչ-քիչ արդեն կասկածում եմ, որ մաման ձեզ խանգարում էր։ Էդ ինչա մտքովդ անցնում, Նիկա։ Սոնան մամայիս ամենամոտիկ ընկերուհին էր, չեմ հասկանում, մաման իրան չէր ճանաչում։ Դու քո մորը չես ճանաչել, դու դրա համար էլ անիմաստ խոսում ես։ Չէ պապ, ուղղակի ես էս եղածն եմ վերլուծում ու ասում եմ այն ինչ որ տեսնում եմ, էս տանը ինչ կատարվում է ուղղակի ու անուղղակի իմ վրա ազդում է։ Գիտես ես այդքան էլ մեծ չէ, որ ես ամբողջ բեռը դնեմ իմ ուսերին ու գնամ։ Պապա, լավ իմացի, ես էս տուն ոչ մեկին չեմ թողի որ գա, որովհետև ես չեմ համակերպվի այն մտքի հետ, որ իմ մաման չկա ու իրան փոխարինող էս տուն չի գալու։ Դու քեզ ամենավերջի էգոիստի նման ես պահում։ Գիտես մենք դրանով իրար շատ նման ենք։ Ես քեզ չեմ ստիպում, որ դու Սոնային սիրես, բայց հարգել պարտավոր ես։ Այ էդ երբեք չեմ անի։ Մերդ էլ մի մեր լիներ։ Մաման ինձ կյանքում չի խաբել։ Է, իդեպ ուր եմ մամայի ամուսնական մատանին։ Ծախել խմելը։ Ինգերը աղջիկը շարա է անդուր, դրանք կարային քեզ սախսախ թաղեին իրենց աղջիկը վրա աչք դնելու համար։ Չկա տես բան։ Բխի ենք ես ենց սխկել։ Այդ ուրիշ թեմա է, անցածել։ Ապեր դու գիլես, ես քո տեղը լնեի, դրանից հեռու կմնայի։ Ու ավելի լավ է գնա տուն, շեֆը որ քեզ ենց տենա, հաստատ գործից կյանի։ Մերսի Զոր ջան, եկել եք քեզ տենա, բան ունեմ քեզ խնդրելու։ Ապե փող չուզես, սաղ աշխատավարձս արդեն ծախսել եմ։ Չէ, լսի, փող չեմ ուզում։ Հենց այդ աղջիկը պատվեր տա, գիտես չէ, որ ինձնից բացի ոչ մեկ այդ պատվերը պետք չտանի։ Դու ինձ զանգի, ես որտեղ ելնեմ կհասնեմ։ Դու էլ ասում ես լուրջ բան չկա։ Կանես այդ լավություն իմ համար։ Լոլա, չգիտեմ, այդ կնոջ ասածը կրծոտում է ուղեղս։ Իսկ եթե իրականում իմ երեխան չի մահացել, ես պիտի իմանամ, ես պիտի գտնեմ իրան։ Է, հետո զար։ Հիմա դու գիտես ինչ ես անում, այն ինչը, որ այսքան տարի դու տենց թաքցրել ես, ուզում ես միանգամից բոլորը իմանա։ Իմ համար նենց մեկա դու չես պատկերացնում։ Կարո՞ղ գոնե մեքենայի մեջ էլի նստենք, հետևենք այդ կնոջը։ Մի նվնվա, հա, կանգնես տեղ, հեսա գալիս եմ։ Բժիշկ, դու ինձ հետևում ես։ Ուզում եք անկեղծ։ Հա, ես տապում եմ։ Ես ձեր ժամանակից երկար չեմ խլի, ուղղակի ուզում եմ, որ իմ հարցին պատասխանեք։ Այնները, որ ասացիք երեխան, երեխաս չի մահացել։ Քեզ խաբելու իմ շահը չեմ տեսնում։ Իսկ կասեք, որ մանկատուն են տարել։ Որտեղից իմանամ։ Ես կարծեցի, որ չեիք մոռացել ինձ, դա էլ կհիշեք։ Քեզ չեմ մոռացել, որովհետև արածը դուղերիցս դուրս չի գալիս, ու գիտես ինչի, որովհետև այդպես էլ չկարողացա երեխա ունենալ, ու ամեն անգամ Աստծուն մեղադրելիս քեզ ու քո նմաններին եմ հիշում։ Աստուն մեղադրելիս խնդրեի, որպեսի ճիշտ հասցեով մեղադրեիք, իսկ ձեր ասած քո նմանների հետ ես կապ չունեմ, որովհետև ես չգիտեի, որ իմ երեխան չի մահացել։ Եթե ես իմանայի, որ իմ երեխան ողջ է, ես կողքիս կպահեի ու կմեծացնեի նրան։
դու ինձ կբացատրես, ով այդ կնոջը իրավունք տվել ինձ մեղադրել, հա? Ինչի հայտնվեց ու կյանքս տակն ու վրա արեց? Ես հաշտվել էի կորստի հետ ու իմ համար ապրում էի։ Ով ա մարդկանց իրավունք տալիս ուրիշի կյանքին խառնվելու։ Զառախր, դա ես էլ եմ զզվում, որ ուրիշի կյանքի մեջ են խառնվում է։ Դու ուղղակի չես պատկերացնում, ես ոնց եմ ատում այդ կնոջը։ Ես ատում եմ իրան։ Զառա, արի գոնե գնանք մեքենայի մեջ նստենք, բոլորը տեսնում են, որ լացում ես, արի գնանք էլի։ Լալա, հենց հիմա գնում ենք, նստում ենք մեքենան ու մինչև հիվանդանոց հասնելը ոչ մի ծպտուն չես անում։ Առաջ ընկի։ Լուիզ, խնդրում եմ էլի քեզ չեմ հեղադրես։ Ուրեմն սենց պիտի լիներ։ Ճիշտ չենք անում, Լեո։ Եթե նկատի ունեսեն ինչ-որ մեր միջև տեղի ունեցավ, ասեմ իմանաս, անցած տարիները ճիշտ չենք ապրել։ Ես սխալ հետևից եմ անում, Լեո։ Լուիզ, ասեցի մի մեղադրի քեզ։ Հետո մարդկարեն օրը ասում էր կյանքը շատ կարճատխրելու համար։ Ու եթե կողքից սիրելի մարդ կա, ուրեմն պիտի իրան անընդհատ ասես, որ սիրում ես։ Լուիզ, ամեն ինչ կանեմ, որ երջանիկ լինես։ Ուրեմն թող այստեղ մնամ։ Լեո, չեմ ուզում երկրից գնամ։ Դրանից բացի։ Պարզ է հանուն ինձ, ինչի ես պատրաստում։ Լուիզ, որ պետք լինի քեզ ստիպելով էլ սահմանը կանցկացնեմ, մենակ իմանամ ապահով ես։ Ուզում եմ Նիկային տեսնեմ, թե կոս հեռվից։ Էլի սկսվեց։ Չի կարա տենց բան լինի, Լուիզը շատ վտանգավոր է։ Արի հիմա նստի մեքենան, խնդրում եմ։ Էս ինչ ա, Մաշա։ Քեզ քանի անգամ ասեմ, որ փաստաթղթերի տերմինալոգիան պետք է ճիշտ թարգմանված լինի։ Կներես, մոռացել էի։ Մարդիկ կային, որ չէին մոռանում։ Բայց այստեղ չաշխատեցին։ Մարի հետ նման պրոբլեմ ես չէի ունենա։ Այդ դեպքում թող Մարին աշխատեր ու չազատե իր աշխատանքից։ Գիտես, ես իրան ազատել եմ աշխատանքից ոչ թե իր գրագիտության համար, այլ իր սիրունության։ Ու դու էլ, եթե Ավետի հեռավոր ազգականը չլինեիր, հաստատ այստեղ չէիր աշխատի։ Այս օֆիսում ինձնից սիրուն ոչ մեկ չպիտի լինի։ Ես այդ պրինցիպով եմ աշխատում։ Հետաքրքիր նորություն ա։ Ավ։ Ես ու Մաշան կատակում էինք։ Գիտես, չգիտեի, որ այսօր ապրիլի մեկն ա։ Ես երևի դուրս գամ։ Ասում էիր, ինձ էլ չես խանդելու, չես հետևում ինձ։ Ավ, ես հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Ինչ պիտի բացատրես, սիրջ ջան։ Արդեն ամեն ինչ ասեցիր էլի։ Ախր քեզ ինչի ա թվում, որ եթե ես գեղեցիկին եմ ընդունում աշխատանքին, պիտի անպայման հետը քնեմ։ Կներես, ես նման բան չասացի։ Հա, պաստորեն, իրոք կատակ էիր անում, հա։ Հա, կատակ էի անում։ Հա, ես էլ ասեմ, ինչի պիտի իմ խելացիկինը Մարիի պես լավ աշխատողին անհիմն ազատի գործից։ Բա ուր ա Մարին։ Մարին իրեն վատերս գում, ուղարկեցի թուն, կարողջանա կգա։ Ապրես թելոքս։ Маша! Маша! Հայ Ռեն, ինչ-որ բան ա պետք։ Մարիի համարը ունես։ Ունեմ։ Հենց հիմա զանգի, ասա թող գա գործի։ Անասանելի ա։ Ինձ չի հետաքրքրում, անընդհատ փորձի։ Ես չեմ ուզում իրա պատճառով Ավետի հետ խնդիրներ ունենամ։
Լավ կփորձեմ։ Լուիզն ինձ դեմքով ես նստել, ոնց որ ես տանում են մահապատժի։ Ամեն դեպքում տենց հոգի վիճակ ամոտս։ Դու ինձ ուրիշ տարբերակ չես թողել, կներես։ Հիմա միակ ճիշտ տարբերակը քեզ երկրից դուրս հանելն է։ Ինչի որ սահմանն անցա, բոլոր պրոբլեմներս հոդս են ցնդելու։ Ահա, չի ասա։ Լուիզ, դու քո գլխին նենց խնդիրներ չես սարքել, որ հնարավոր լինի դա մի օրում լուծել։ Ու փոխանակ օգնես, որ այդ պրոբլեմները իրար հետ լուծենք, դու օր-օրի դրանց վրա նորն ես ավելացնում։ Նորից չես սկսես, էլի Լեո։ Ես վերցրու։ Ինչքան պետքա կծախսես, ես ընթացքում էլի կփոխանցեմ։ Կոդը քո ծննդյան տարեթիվն է, վերցրու։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Տունը թաբլաբարում եմ վարձել։ Նորմալ սենյակը հաստատ չես դժգոհի։ Արմանը քեզ կհասցնի նորմալ կտեղավորի, մի շաբաթից ես քեզ հյուր կգամ։ Մնում է Արմանը կհասցնի։ Առանց իրա չես կարա սահմանացնես։ Պասպորտը չերեզովիր չենք սարքել, որ տվյալների բազայով ստուգելուց չբռնվենք։ Իսկ այսօր պասպորտ կոնտրոլում Արման ինգերն է լինելու։ Լեո, ես վախենում եմ։ Խնդրում եմ, արի հետ գնանք։ Վախենալու բան չկա, Լուիզ, ամեն ինչ լավ կլինի, հանգստացի։ Անհասանելի է։ Բանեղս չլինի հանկարծ։ Չէ, հա դժվար, Արմանը կորող տղա չի, մի բան կանի։ Կարելի է այս երգը վայելել, մինչև Արմանը հասնի։ Կարոտելու եմ քեզ։ Երևի ես էլ։ Էրիկ, դու ես շան լակոտ։ Ես ուր էիր գնացել, դեղերը ես պիտի խմեմ։ Ինչ կարևոր է ուր էի։ Ես տան վրա գալով է, գնացողը հետ չի գալիս։ Սեն Մարին էլ մինչև մի տուն չի եկել։ Դժվար էլ գա, Մարին գնացել է այս տանից։ Ոնց, բեշերը հավաքել գնացել է, որ ես խաբար չկա։ Հա։ Նա մարդի մեկը դուրս եկավ, մի հաջողն ինչ է, որ գլխից կտրվել էր։ Ճառասել սիրում են, բայց հաջող ասել չեն սիրում։ Ես են գլխից ասում էի, որ այդ Մարին աչքի սալաբուլա երևում։ Այնար, ով է տեսել այս տարում սիրուն կնիկը տուն վարձի։ Սիրուն կնիկը տուն չի վարձում, սիրուն կնկը համար տունը վարձում են։ Պապ, դու ոնց որ Սովետի ժամանակվա ստանդարտացման բաժնի պետելն ես։ Բոլորին նույն ստանդարտներով ես չափում։ Որ մի քիչ սիրուն ա, մի քիչ տեսքով ա, ուրեմն անբարոյական ա, հա՞։ Չէ, պապ, Մարինը տենց չէր։ Լավ, լավ, տեսանքով էր։ Առանց հաջողի քաշվեց տնից։ Կարևորն էր, որ փողը գլխանց տվել էր։ Այ շան լակոտ, դու ոնց չթողեցիր 3 ամսվա վարձը ես գլխանց վերցնեի, մի կարգին պերիոդ կգնեինք։ Պապի հեչ մտքովդ չի անցնում, որ կարողա ինչ որ վատ բան պատահած լինի, նեղության մեջ լինի, պրոբլեմ ունենա։ Մենակ տանը դարձի մասին ես մտածում։ Էս տունը կարմիր խաչ չի։ Դու բացի փողից ուրիշ բանի մասին մտածում ես։ Մտածում եմ, ոնց չեմ մտածում։ Մտածում եմ Աստված որ մեղքիս համար ինձ պատժեց, որ քեզ պահեմ, մեծացնեմ, որ դու այսօրվա օրը փողի ղադրը չիմանաս։ Ասա մի մարդու հերն ու մերը, որ իրանց երեխու ղադրը չիմանան, այդ երեխին որտեղից փողի ղադրը իմանա։ Նորից չսկսես, պապ։ Տծենդ, սուտ ինտելիգենտ։ Այստեղ են այսքան ուշանում։ Կարող է բռնել են։ Մի երկու րոպե էլ սպասենք, դանդաղ կշարժվենք, ինքը գա կհասնի մեզ։
Կարող է ուրիշ տեղ եք պայմանավորվել։ Կարող է շփոթել այստեղը։ Ինչ։ Հնարավոր չէ, որ մոռացած լինես։ Հա, մոռանալ ասեցիր, հիշեցի։ Անձնագիրը պահի մոտդ, չմոռանաք մնա մեքենայի մեջ։ Ես էլ ոնց որ Արմանն է։ Կապտան Միսակյան, ձեր փաստաթղթերը։ Ինչոր խնդիր կա, պարոն կապիտան։ Ձեր փաստաթղթերը ներկայացրեք։ Խնդրեմ։ Բեռնախցիկը կբացեք։ Հա, երկ։ Տղեք ստուգեք։ Եկին ձեր փաստաթղթերը։ Բայց դա ինչի համար է։ Ես վարորդը չեմ և իրավունք ունեմ ինձ այդ փաստաթուղթ չունենալու։ Դա օրենքին չի հակասում։ Բայց օրենքը չի արգելում մեզ ստուգել ձեր փաստաթղթերը։ Առավել ևս, եթե արկա են և ձեր ձեռքում։ Միսակյան, մի ռոպե կգաս։